Պարետատունը միջոցներ ձեռնարկել է եւ ոստիկանությունը իր ուժերի ներածին չափով պահպանում է սահմանված արտակարգ դրության ռեժիմը, բայց ելի եմ ասում, սա այն դեպքը չէ, երբ որ այս արտակարգ միջոցները իրականացվում են ինչ որ քաղաքական կամ այլ նպատակներով, սա արվում է մեր քաղաքացիների անվտանգության համար։ Եվ ես կարծում եմ, որ մեր քաղաքացիները նույնպես պետք է խնդրենք, որ որոշակի ավելի շատ ջանք գործադրեն սեփական անվտանգությունը պահելու համար, կրկին անգամ ներողություն խնդրելով պատճառված անհարմարությունների համար։ Եվ մենք պետք է համենայն դեպս այսօր խորհրդակցության արդյունքում պարզվեց, որ նաև ավելի փորձառու երկրների հետ խորհրդակցությունների արդյունքում մենք պարզել ենք, որ հետապնդման, վիրուսի հետապնդման եւ մեկուսացման քաղաքականությունը շատ թե քիչ արդյունավետ մոտեցումն է։ Իհարկե նոր գործիքի կիրառումը սկսվել է եւ այն դեռ պետք է ցույց տա իր արդյունավետությունը, եւ ես ելի կրկին անգամ ուզում եմ ընդգծել, որ այս կապակցությամբ ամենաանհեթեթ մեկնաբանություններն են հնչել կապված նրանից, որ չգիտեմ, գաղտնալսումներ եւ այլն եւ այլն, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը տալիս է հնարավորություններ օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով առանց կորոնավիրուսի եւ այլ տվյալների գաղտնալսել, հետեվել, այլ օպերատիվ միջոցառումներ անել բոլոր այն դեպքերում, երբ որ օրենքով սահմանված դրա անհրաժեշտությունը կա, եւ հետեւաբար պետությունն ու կառավարությունը դա իրականացնելու համար որևէ հավելյալ գործիք ներգրավելու անհրաժեշտություն չունի։ Այսինքն, ում որ օրենքով սահմանված կարգով պետք է գաղտնալսել, հետևել եւ այլն, այդ բոլոր գործիքակազմը Հայաստանի օրենսդրությամբ կա, գոյություն ունի, եւ դա միայն Հայաստանի, չէ, աշխարհի բոլոր երկրների օրենսդրություններով։ Եվ հետեւաբար այդ մեկնաբանություններին այլ անվանում քան անհեթեթություն, թե իբր արտակարգ դրության իրավական ռեժիմի օրենքում արված փոփոխություններն արվել են քաղաքացիներին վերահսկելու համար, անհեթեթ են, ուղղակի անհեթեթ են։ Պատկերացրեք, ինչ կարիք ունի կառավարությունը, որ քաղաքացիների 75-80% անվերապահ աջակցությունն է վայելում, այդ կառավարությունը ընդհանրապես քաղաքացիներին վերահսկելու ինչ անհրաժեշտություն ունի։ Քաղաքացիներին վերահսկելու անհրաժեշտություն են ունենում այն կառավարությունները, որոնք չունեն լեգիտիմություն և որոնց իշխանությունը չի բխում ժողովրդից։